Անուն արդարության այս կազմակերպությունը, որ այսօր արդեն հիմնավորվեց եւ մենք կազմակերպով ամեն ինչ հաստատել ենք, առաջարկում եմ Նազիկ Ամիրյանին կազմակերպության նախագահի պաշտոն։ Պատասխանատվություն է։ Այսքան տարի հետո մենք հավաքվում ենք եւ որոշում ենք հայտարարել այս երկրում, որ մենք նորից միասին ենք, մենք նորից պատրաստ ենք պայքարելու մեր երկրի համար, մենք նորից պատրաստ ենք հետ վերցնելու մեր կորսված հողերը։ Շնորհակալություն։